Իր զենքով խուլիգանություն կատարելու մեղադրանքով 2 ամսով կալանավորված Տիրան Խաչատրյանի գործի մանրամասների, մասնավորապես թե ինչն է վերջինիս նման խուլիգանական արարքի դրդել, ինչու է զենքով գնացել հանդիպման, արդյոք այդ միջադեպին ներգրաված են եղել ադրբեջանական բանտում գտնվող Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանի հարազատները, այս եւ այլ հարցերի շուրջ իրավունք թիմին զրուցել է Տիրան Խաչատրյանի փաստաբան Վարազդատ Հարությունյանի հետ։ Մեղադրանքը առաջադրվել է քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված ցանցակազմի հատկանիշներով, որը զենքի գործադրմամբ խուլիգանություն է։ Տիրան Խաչատրյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը, որովհետև ես արդեն բազմիցս նաև նշել եմ մամուլով հրապարակային, ուրեմն խուլիգանական ողջ գործունեություն չի արել Տիրան Խաչատրյանը, զենքի գործադրումն է տեղի ունեցել, կատարվել է իր կյանքին և առողջությանը սպառնացող վտանգը չեզոքացնելու նպատակով։ Տիրան Խաչատրյանը կրակել է օդ, չի կրակել մարդկանց վրա։ Կավ տեղեկություն նաև, որ կրակոցի արդյունքում վիրավորված անձ կա, նշեմ, որ վիրավորված անձի մոտ դատաբժշկական փորձակնությամբ ուրեմն հաստատվել է, որ ստացված մարմնական վնասվածքը թեթև վարճանի է, ինքը բողոքի ներկայացել ուստի այդ մասով մեղադրանք էլ չկա առաջադրված Տիրան Խաչատրյանին։ Ինչ վերաբերում է վեճի պատճառներին, այլ մանրամասներին, ես ցավոք սրտի չեմ կարող դրանց շուրջ մանրամասներ հաղորդել, որովհետև մենք չենք ուզում նախաքննությանը վնասել, նախաքննությունը ակտիվ փուլում է, ապացույցների հավաքագրման փուլում է, և մեր հրապարակային անդրադարձը չենք ուզում վնասի այդ ապացույցողական գործողություններին։ Հասկացա, պարոն Հարությունյան, վեճի մանրամասներին չհավատալով, կարող եք ասել, թե ինչ ում հետ էր, այսինքն դա ընկերական հավաքույտ էր, որը հետագայում վերածվել է վեճի և վեճի արդյունքում ունենք այն, ինչ ունենք, թե ինչու էր ամեն դեպքում պարոն Խաչատրյանը զենքով գնացել ինչ-որ հավաքույտի։ Պարոն Խաչատրյանը զենքը մշտապես իր մատրիկլոն, պարոն Խաչատրյանը զենքով չի գնացել շուհատուկ նպատակով, վեճի պատճառները մամուլում շրջանառվող ունակ Արցախի հանձնման կամ քաղաքական թեմաներով, դրանք ամբողջ ապատերեկակություն են, ես հայտնում եմ, որ այդպիսի բան չկա, բուն պատճառների մասին չեմ կարող նշել, որովհետև դրանք նախաքննության առարկան են կազմում այս պահին, ու նախաքննական մարմինը այս պահին դրան շուրջ կոնկրետ գործողություն են անում, որպեսզի ինքնուրույնաբար պարզի և վեճի պատճառները և վեճի մանրամասները։ Ամենայն դեպս վեճը խուլիգանական նկատառումներով կամ խուլիգանական մտանյութամբ չի եղել, իսկ հրազենի օգտագործումն էլ արդեն ասեցի։ Հասկացա։ Ասեմ, որ Տիրան Խաչատրյանը խմած չի եղել, այդ տեղեկատվությունը, տապատեղեկատվությունը էլ էր մամուլով շրջանառվում, խմած չի եղել, դրա մասով էլ արդեն հաստատված ուրեմն պատմական տվյալներ կան զարուցի նյութերում։ Ինչ հանդիպում է դա։ Ես ճիշտ ասած, միջանձնային հարաբերությունների աստիճանը չգիտեմ անձանց մասնակիցների, բայց հանդիպումը համենայն դեպս թշնամական հանդիպում չի եղել, նորմալ մտերմիկ հանդիպում ա եղել, Տիրան Խաչատրյանը այնտեղ ուրեմն կոնկրետ հրավերով ա եղել, այսինքն այնտեղ դիր չունենք էլի ինչ-որ հատուկ։ Հասկացա։ Եվ վերջին հարցը, պարոն Հարությունյան, մամուլում գրվեց, որ այդ հանդիպմանը մասնակից է եղել նաև Արցախի նախկին նախագահ այժմ Բաքվում ձերբակալված Արայիկ Հարությունյանի եղբայրը, այս մասով դուք որևէ տեղեկատվություն կարող եք։ Այո, հավաքույթը ներկա եղել է, բայց այդքան։ Իսկ այդ միջադեպին կոնկրետ մասնակցության մասով ոչ միջադեպին կոնկրետ մասնակցության մասով իմ տեղեկություններով չի եղել, վեճի մասնակից չի եղել, իր հետ կապված չի եղել, վեճի մասնակից չի եղել,
ոչի ոչ իր եղբոր հետ, ընկերությունների հետ կապված չի եղել վեր։ Եվ զենքը, պարոն Հարությունյան, որը որ կրում էր պարոն Խաչատրյանը, դա Հայաստանի Հանրապետության ժամանակավոր պաշտպանության նախարար պարոն Դավիթ Տոմյանի կողմից պարգևատրված զենք։ Շնորհակալ եմ, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան գործի վերաբերող, ես անպայման ուզում եմ նշել, որ Իրան Խաչատրյանի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառված կալանքը հիմնազուրկ է տարբերակված մոտեցման արդյունք է Իրան Խաչատրյանի նկատմամբ։ Մեզ դա խիստ մտահոգում է, որովհետև գտնում ենք, որ ճշտաբուն միջադեպը քաղաքական բան չունի, կոմպոնենտ չունի, բայց այլ դրանից հետո կիրառված խափանման միջոցը ազատությունից ծերկել է փաստացի, ուրեմն իր մեջ պատժի տարրեր է պարունակում Իրան Խաչատրյանի նկատմամբ։ Որը մենք բողոքարկել ենք բնականաբար վերաքնիչ քրական դատա։ Շնորհակալ եմ։